Հայաստանի ապահով և անվտանգ ապագան Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Շարունակում ենք մեր աշխատանքը։ Երեք Հանրապետության հրապարակում տեղի ունեցավ հերթական հանրահավաքը սրբազան շարժման, և որը գլխավորում է նրա առաջնորդ սրբազան Բագրատ Գալստանյանը։ Ես որից հետո այդ ժողովրդին նա հավաքեց այդ 2000 հոգուն, եթե ես չեմ սխալվում, և տարավ հանրային հեռուստաընկերության մոտ, որտեղ նրանք պահանջեցին եթեր, ուղիղ եթեր, որպեսզի սրբազանը իր ասելիքները, ինչ-որ ասելիքներ ուներ, ժողովրդին հայտնի։ Ես որից հետո, հայտնվելով ուղիղ եթերում, սրբազանը ասաց այն, ինչ բոլորս լսել ենք, որևէ նոր բան, հայեցակարգային մոտեցումներ, ծրագրային մոտեցումներ մենք ըստ էության չլսեցինք։ Եվ ես երկար ժամանակ ինքս ինձ այդ հարցը տալիս էի, և ինքս ինձ է այդ հարցը տալիս, և գործընկերների հետ շփման ժամանակ է այդ հարցը բարձրացնում, որն է այդ սրբազան շարժման նպատակը իրական։ Որովհետև մենք բոլորս էլ արդեն հասկանում ենք, որ ես անցամ դա վաղուց եմ հասկացել, և բոլոր հարցազրույցներում դա կա, որ հասնել իշխանապողության այս ճանապարհներով, այս ճանապարհով և այս որակի քաղաքական կամ կրոնական լիդերներով ուղղակի հնարավոր չէ։ Երեկ ես վերջապես հասկացա, որն էր սրբազան շարժման նպատակը։ Դա սրբազան Բագրատի կողմից հանրային հեռուստաընկերության եթերում հերթական սրբազան շարժման հանրահավաքի մասին ազդարարելն է։ Ես սա հիմա ասում եմ ոչ թե ինչ-որ ծաղրով կամ հեգնանքով, այլ ես սա ասում եմ շատ մեծ ցավով, հավատացնում եմ ձեզ, որովհետև եթե մեր ընդդիմությունը և նրա առաջնորդը ունի այսպիսի որակ, մենք կարող ենք ընդհանրապես հույսներս կտրել, որ Հայաստանում մոտակա տարիներին կարող է լինել քաղաքական զարգացում, ներքին քաղաքական դաշտի զարգացում, արտաքին քաղաքականության մասին ես ընդհանրապես չեմ խոսում, որտեղ արտաքին քաղաքականությունը հիմնականում նորմալ ցիվիլ երկրներում հիմնվում է ներքին քաղաքականության վրա։ Եթե մենք ունենք այսպիսի որակի քաղաքական լիդերներ երկրի ներսում, ընդդիմության, մենք կարող ենք հույսներս կտրել այս ամենից։ Ինչ արեց Բագրատ Գալստանյանը։ Նա եկավ հանրայինի եթեր, կրկնեց այն բոլոր նույն մեղադրանքները, որոնք մենք լսում ենք այս սրբազան շարժման գոյության ամբողջ ընթացքում, որից հետո սկսվեց այդ հարցազրույցը 12 րոպեանով։ Գիտեք, ես դիտել եմ այդ հարցազրույցը, ես չեմ ամաչում այդ մասին խոսել, այդ հարցազրույցը ինձ թվաց, որ մի ժամ է տևել, 12 րոպե է տևել ընդամենը, ինձ թվաց, որ մի ժամ ես նայում եմ այդ հարցազրույցը, որտեղ այդ անընդհատ այդ նույն կրկնվող հարցերը, հա, վարողի կողմից, և պատասխանի իսպար բացակայությունը։ Լավ, դու ասում ես, ես ընդդիմության առաջնորդ եմ, եկել ես հանրային, քեզ տվել են եթեր, չէր կարելի մի քիչ պատրաստվել, չնայած ստեղ, գիտեք, ես իրականում երևի հասկանում եմ, ինչ է տեղի ունեցել, ստեղ պատրաստվելու խնդիր չի, որովհետև պատրաստվելու խնդիրը չի, դե ավելի դժվար է ամեն ինչ, շատ ավելի վատ է ամեն ինչ, օրակարգի բացակայության խնդիր է, կամ ավելի վատ, վատից ավելի վատ, օրակարգը կա, բայց այդ օրակարգը անքան այնքան ահավոր է, որ նույնիսկ այդ Բագրատ Գալստանյանը վախենում է այդ օրակարգը ներկայացնել,
Ես հիմա փորձեմ բացել փակագծերը, բայց բոլորին պարզ դառնա, ինչի մասին եմ ես ասում։ Եթե օրակարգ չկա, դա նշանակում է մեկ բան, այն ինչ ես ասում եմ վերջի ամիսների ընթացքում. Իշխանությունը տվեք մեզ, դուք բոլորը դուրս եկեք, մենք նստենք կաբինետներում ձեր փոխարեն, իսկ հետո կմտածենք ինչ ենք անում։ Սա օրակարգի բացակայությունն է։ Եվ երկրորդ տարբերակ երկուս։ Օրակարգը կա, բայց այդ օրակարգը, նրանք այդ նույն հարցը չէ, որը Պետրոս Ղազարյանը ուղեց Գալստանյանին։ 9-րդ կետի հետ ի՞նչ է կանելու։ 9-րդ կետի հետ Փաշինյանը գնացել ստորագրելը։ Ինքս ես այդ հարցին չեմ պատասխանում, այսինքն չեմ պատասխանում, բայց ի՞նչ ես եկել։ Դու ասում ես, ես անդիմության առաջնորդ եմ, չէ՞։ Ու պետք է գաս ու ժողովրդին, օրինակ մեկը ինձ, բացը տրես, թե դու ինչ ես ուզում իշխանություն։ Ինչ ես անելու, երբ որ դառնաս իշխանություն։ 9-րդ կետը շատ կարևորագույն խնդիր է մեզ համար։ Ես իմ կարծիքը վաղուց արտահայտել եմ։ Ես ընդամենը փորձագետ եմ, եւ ես ուզում եմ, որպեսզի իմ պետության անդիմության առաջնորդը, ամենայն դեպս նա այդպես է ներկայանում, չէ՞, իր կարծիքը հայտնի։ Որտե՞ղ ասում ես, ես քաղաքական հարցը ես չեմ պատասխանում, այսինքն չեմ պատասխանում։ Թե չես պատասխանում, ուրեմն անդիմության առաջնորդ չես։ Դրամաբանությունը սա է։ Ես կարծում եմ, որ այդ վատից ավելի վատ տարբերակը հետևելն է։ Այս մարդիկ շատ լավ գիտեն ինչ են անելու, երբ որ հասնեն իշխանության, աստվածված արածցե։ Գնալու են այդ 9-րդ կետը իրականացնեն, եւ վերջ։ Եվ ինքն էլ ասաց նույնիսկ այդ երեկվա հարցազրույցի ժամանակ Բագրատ Գալստանյանը։ Նիկոլն է կնքել, պատասխանատվությունը Նիկոլինն է։ Հենց այդ նույն բանն էլ ասելու են Նիկոլը կնքել է, մեղավորը ինքն է։ Իսկ մենք արդեն ոչ մի բան չենք կարող անել։ Այն դեպքում, երբ որ անել կարող են, եւ անել կարող են շատ բան։ Օրինակ շարունակել նույն քաղաքական գիծը, որ այսօր տանում է իրենց կողմից այդպես չսիրված Նիկոլ Փաշինյանը, որը կատեգորիկ հրաժարվում է 9-րդ կետի իրականացումից, եւ շատ ճիշտ է անում, որտեղ մենք բոլորս հասկանում ենք, որ սա Հայաստանի վերջն է լինելու։ Այս մարդիկ այդ երկու օրակարգն է, կամ օրակարգ իսպար բացակայում է, իրենք ուզում են հայտնվել իշխանական կաբինետներում, նստեն այնտեղ, տեսնենք ինչ են անելու, ինչ են անում, կամ օրակարգը կա, բայց այնքան ահավոր օրակարգ, որ ուղղակի վախենում են մեզ այդ օրակարգը ներկայացնել։ Հասկաս այս մասին։ Այդտեղից է գալիս այդ Բագրատի բոլոր պատասխանները, որտեղ չկա պատասխան։ Հա, ես չգիտեմ, ես սա երևի ուղղակի կատաստրոֆա է, երբ որ անդիմության առաջնորդ ներկայացող անձնավորությունը այսպես է պահում իրեն եթերում։ Ես էլ չեմ ուզում ասեմ, ինչ է տեղի ունեցել միջև հանրայինում հայտնվել այդ ոստիկանին, ինչ որ տարորում էր, չգիտեմ ինչ էր անում։ Սա, ես չգիտեմ, ոչ քաղաքական գործ չի դե վայել, ոչ էլ կրոնական։ Լավ, դա էլ դնենք մի կողմ։ Հիմա այսպիսի որակի ընդդիմությունը ուղղակի նվեր է Աստծո կողմից խորհրդարանի պատերի ներսում իշխանությանը։ Իշխանությունը պետք է այսպեսի ընդդիմություն, որը կգա, կասի դուք ներ եք, դուք սատանա եք, դուք ես եք, դուք են եք, եւ վերջ։ Իսկ լուրջ հարցերը, լուրջ խնդիրները, որի առջև կանգնած է մեր պետականությունը, խորհրդարանում ուղղակի չեն քննարկվելու։ Ել չեմ խոսում երկրորդական հարցերի մասին։ Սա իշխանությունը նվեր է, եւ ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը շատ է ուզում, որպեսզի այս սրբազանները հայտնվեն խորհրդարանում իրենց 5-7 կամ 8%-ով։ Ուզում են այդ նվերը ստանալ, եւ ամեն ինչ անելու են, որպեսզի սրանք հայտնվեն խորհրդարանում։ Նրանց պետք չէ կառուցողական անդիմություն, որը կգա, կսկսի ներկայացնել հարցեր, որը կվերադարձնի այդ խեղճ ու կրակ ազգային ժողովին իր նախքին կարգավիճակը։ Ազգային ժողովը դա դիսկուսիայի, երկխոսության եւ քաղաքական բանավեճերի հարթակ է, որտեղ անդիմությունը պետք է հավասարակշռի իշխանությանը եւ հակառակը։ Մեզ մոտ, ես ինչ-ինչ հիշում եմ, ես դա չեմ տեսել ամենայն դեպս։ Միգուցե ես լավ չեմ հիշում, բայց ես չեմ տեսել դա։ Հիմա մեզ պետք է այդպիսի ընտրություններ եւ այդպիսի քաղաքական ուժեր խորհրդարանում, որը կարող են այս ամենը վերադարձնել, որը կարող են բերել օրակարգ։ Որոնք են այդ ուժերը, դա արդեն ձեր որոշելիքն է։
Ես այդպիսի ուժեր Հայաստանում տեսնում եմ։ Կան ուժեր, որոնք նոր են, երիտասարդներ են գլխավորում, կան ուժեր, որոնք նոր չեն, վաղուց են Հայաստանի քաղաքական դաշտում եւ ունեն օրակարգ։ Ամենակարևորը քաղաքական ուժը չի, ամենակարևորը օրակարգն է։ Մենք տեսնում ենք, որ այստեղ օրակարգ չկա։ Կամ կա, բայց այդ օրակարգը մեզանից թաքցնում են։ Դուք որոշեք, ինչն է ավելի վտանգավոր Հայաստանի պետականության համար։ Առաջինը, թե երկրորդը։ Բայց կան ուժեր, որոնք ունեն օրակարգ։ Եվ այդ ուժերը այդ օրակարգը ներկայացնում են։ Երեք ուժերը, հարթակի ուժերը, որոնք առաջ են տանում Եվրակովի գաղափարը, սա օրակարգ է։ Եվ ես վստահ եմ, որ այս օրակարգը իրականացնելու դեպքում մենք ունենալու ենք նոր օրակարգեր։ Մենք ունենալու ենք օրակարգեր, որոնք մեր երկիրը վերջապես կդնեն ճիշտ ուղու վրա, որովհետև չունենալով օրակարգ մենք չենք կարող դա անել։ Եթե մենք օրակարգ չունենք, անընդհատ շարունակվելու է սա։ Դուք ներ եք, դուք սատանա եք, դուք կաշառակեր եք, փոխադարձ, դուք կարչել եք իշխանության աթոռից, իշխանական աթոռից, եւ չեք ուզում մեզ տակ, տվեք մեզ, սրանք էլ ասելու են չենք տալիս, դուք մեզանից ինչով եք լավը։ Քաղաքական բանավեճը այս մակարդակի վրա է լինելու։ Ես չեմ խոսում այդ նետվող շշերի մասին, հա, հայհոյանքների մասին, լուտանքների, անեծքների, ոստիկաններին տարորելու ցանկության մասին, մարդկանց վրա թքելու մասին, դա էլ ասեմ, թող ոչ մեկին չթվա, որ ես շատ գոհ եմ մեր իշխանությունից, հա։ Այս ամենը քաղաքականություն չի, այս ամենը ոչ մի ընդհանուր եզր չունի քաղաքականության մասին։ Եվ այսօր, հարգելիներս, հերթական անգամ դուք եք ընտրում այս ամենը։ Վաղը թող ոչ մեկ չասի, որ դուք բերեցիք, կապեցիք մեր վզին, մենք չենք ուզել, բայց այդպես ստացվել է։ Այսօր ձեր ձեռքում է դա։ Առնվազն դուք, եթե չեք ուզում այս ամենը լինի հետագայում, եթե դուք ուզում եք, որ Հայաստանում լինի օրակարգ, եթե դուք ուզում եք պաշտպանել այդ օրակարգը, եթե դուք ուզում եք դառնալ քաղաքականության մաս, եթե դուք ուզում եք վերջը-վերջով լինել երկրի քաղաքացի եւ ունենալ ապագա, դուք պետք է առնվազն գնաք եւ ստորագրեք Եվրակովեի տակ։ Մեզ հիմա պետք են այդ 50,000 ձայնը։ Մենք այսպես թե այնպես կհավաքենք, հարցը դրանում չի։ Խնդիրը ձեր մեջ է։ Բաղը կարող է լինի իրավիճակ, ոչ մեկ չգիտի, ես իշխանությունը ինչպես է պատասխան, երբ որ կարիք լինի 300,000 ստորագրության։ Եվ այո, պետք է գնաք եւ ստորագրեք ձեր շահերից ելնելով։ Եթե չեք ուզում, որպեսզի լինի հավերժ իշխանություն, որին սնում է Բագրատ Գալստանյանական սրբազան անդիմությունը, եթե չեք ուզում այդ հայտարարությունը, որը 3 տեղ է ունեցել հանրայինում, որը անընդհատ կրկնվի, հերիքա, բոլորս հոգնել ենք այդ ամենից։ Եվ այսօր ես հերթական անգամ եմ ձեզ ասում, պատասխանատուն այս ամենի միայն դուք եք։ Դուք եւ մենք բոլորս։ Դա սովորեք, չէ՞, անընդհատ ասել, գնացեք, աշխատեք, գործ արեք, ինչի եք խոսում։ Աշխատում ենք, փորձում ենք, բայց առանց ձեզ մենք չենք կարող ոչ մի բան փոխել։ Ես ասում եմ, կա օրակարգ։ Օրակարգը ձեզ հստակ ներկայացվում է A-ից մինչև B։ Ինչպես անել դա, ինչպես դուրս բերել երկիրը այս իրավիճակից, ինչպես փոփոխել երկիրը ներսից դեպի Եվրամիություն ճանապարհը, դա միայն արտաքին քաղաքական վեկտորի խնդիր չէ, դա ներքին քաղաքականության խնդիր է, դա ներքին փոփոխությունների սկիզբ է, դա այն ճանապարհն է, որի միջոցով մենք վերջապես ստիպելու ենք այս փտած պետական ապարատը, որ սկսի գործել եւ աշխատել։ Եվ չհասկանալ սա այսօր նշանակում է ոչ միայն լինել քաղաքականապես տահաս, այլ նշանակում է չհասկանալ եւ չգիտակցել սեփական լավ նովատը։ Այսօր ես նորից եմ ասում, կա օրակարգ։ Օրակարգ, որը բխում է ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերից։ Ես չեմ ուզում հերթական անգամ խոսել ինչ է մեզ հետ եղել վերջին 33 տարվա ընթացքում։ Բոլորդ էլ գիտեք, բոլորդ էլ ձեր կաշվի վրա զգացել եք, այդ թվում նաև ես։ Ուրեմն պետք է ինչ-որ բան փոփոխել, չէ՞։ Փոփոխել, ձևավորելով օրակարգ եւ ստիպելով իշխանությանը ընդունել այդ օրակարգ, այդ ոչ թե փողոցներում հիմարություններ դուրս տալով մանգալ եւ պահանջել իշխանապողություն եւ դրանով միայն եւ միայն իշխանությանը ուժեղացնել։ Ընտրությունը, ես նորից եմ ասում, ձերն է։ Այս պահին ընտրությունը սա է։ Գնալ, թե չգնալ թաղապետարան կամ քաղաքապետարան կամ այլ համայնքապետարան։
դուք եք որոշում սա, ստորագրել թե չստորագրել, բայց վաղը թող ոչ մեկ, օրինակ ինձ, չասի եւ չգրի եւ չզանգի, թե ինչու է այսպես, ինչու է այնպես, լավ վերջը ինչ է լինելու, վերջը շատ լավ է լինելու, եթե դուք վերջապես գիտակցեք ձեր իրավունքները, ձեր պարտականությունները որպես քաղաքացի, եւ չսկսեք աշխատել ձեր համար, ձեր ապագայի եւ ձեր երեխաների ապագայի համար Հայաստանի Հանրապետությունում, եւ փորձեք անել այնպես, որպես ես Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն ձևական ֆասադ ունենա, ցուցափեղ, այլ լինի իրական ինքնիշխան պետություն, որովհետեւ մենք կարող ենք ունենալ ապագա միայն եւ միայն անկախ եւ ինքնիշխան Հայաստանում, այլ ոչ թե Հայաստանում, որը կլինի միութենական պետության մաս կամ տարողված Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ ինչ որ գուբերնիա վիլայետ, դուք ընտրեք որն եք ուզում, ճանապարհը սա է, եւ ես նորից եմ ասում, ճանապարհ, որի ետևում կա պատասխանատվություն եւ որը պահանջում է ձեզանից բոլորից, մեզանից բոլորիցս հստակ գործողություններ, առայժմ այս փուլում ստորագրության տեսքով կլինեն նաեւ այլ փուլեր, թույլ տվեք հասկանով այսօր սահմանափակվել, ես այսքանով ավարտում եմ մեր այսօրվա եթերը, կհանդիպենք։